Երեք լպրծուն տղաների տեսակներ, որոնք ազդում են բոլորի ներվերի վրա, և սա հոգու ճիչ է։ Գնացի։ Երրորդ տեղում հետևյալ տեսակն է՝ մարդ, ով իր ամբողջ կյանքի նպատակն է դարձրել իր հայրիկի գումարներով գլուխ գովալը։ Ինքը էն հարուստի լակոտ կոչվածն ա, որ իրականում, եկեք անկեղծ լինենք, երբեք էլ հարուստ չի։ Դու քո կյանքում ինչի ես հասել։ Երկրորդ տեղում հետևյալ տղայի տեսակն ա, ով վստահություն չի առաջացնում իմ մոտ ընդհանրապես։ Մտնում ես տղայի Instagram ու տեսնում ես, որ ինքը ահավոր ակտիվ ու շատ էսթետիկ էջ ա վարում, ավելի էսթետիկ, քան դու երբևէ կարող էիր մտածել։ Ախպեր, այդքան էսթետիկ պետք չի լինել։ Էսթետիկ պետք չի լինել։ Առաջին տեղում ինձ թվում է աղջիկները հիմա կճչան։ Էն տղաներն են, ովքեր ձեռքը ռուլին, ինչ որ երգ մի հատ դրած սթորի են անում։ Եթե ձեզ թվում ա, որ դա cool ա, դուք սենց wow եք, դուք ընդհանրապես կրուտոյ չեք։ Երբ դուք այդպիսի սթորի եք անում, բոլորին պարզ ա, որ դուք ընդամենը կես ժամով ձեր հայրիկի մեքենան վերցրել եք, որպեսզի ձեր բակից գնաք կողքի բակ և այդ ընթացքում 80 միլիոն հատ վիդեո եք արել։ Եթե դուք ուզում եք տեսնել թոփ 3 աղջիկների տեսակներ, որոնց ես չեմ հասկանում, անցնում եք իմ ինստագրամյան էջ, ֆոլով եք լինում և նայում եք։ Bye bye։